146 հայտ գրքի Երևանյան 4-րդ փառատոնի գրական մրցույթին մասնակցելու համար։ Այս տարի փառատոնի կազմակերպիչներն առանձնացրել են երկու անվանակարգ՝ Արցակ և Պոեզիա։ Բացի գրական մրցույթից փառատոնի շրջանակում մի շարք միջոցառումներ են լինելու մայրաքաղաքի տարբեր հատվածներում։ Երկրորդ բաղադրիչը գրքերի ցուցահանդես տոնավաճառն է, որին մասնակցելու են շուրջ 50 հրատարակչություններ և գրավաճառ կազմակերպություններ ու նաև այնպիսի կազմակերպություններ, որոնք հրատարակչական գործունեություն իրականացնելու իրավունք ունեն։ Երրորդ բաղադրիչը արդեն շնորհանդեսներն են, լավագույն գրքերի, որոնք լույս են տեսել վերջին 1-2 տարում։ Չարենցյան շունչը ոգին փառատոնի 3 օրերի ընթացքում մշտապես ուղեկցելու է մասնակիցներին։ Այս տարի գրքի փառատոնը նվիրվելու է Չարենցի Ծննդյան 125-ամյակին։ Փառատոնի հիմնական նպատակը ժամանակակից գրականության մասին տեղեկատվությունն ավելի հասանելի դարձնելն է, գրող ընթերցող շղթայի ամրացումը, ինչպես նաև հրատարակիչ, գրական գործակալ, գրական մամուլ և գրող այդ խզումը, որը արդեն քիչ-քիչ վերանում է ավելի առհասարակ վերացնելը և գրքի ոլորտի մասնագետներին մեկ միասնական հարթակում միավորելը։ Գրական մրցույթի մասնակիցների թիվն ապացուցում է, որ գրականությունը չի մահանում, ասում է Գուրգեն Խանջյանը։ Գրքի Երևանյան առաջին փառատոնին նա հաղթել է դրամատուրգի անվանակարգում։ Այս տարի գրական մրցույթի ժյուրիի կազմում է։ Միջինից ցածր գործեր համարյա թե չկան, սա գովելի է։ Այսինքն այնպես գործեր, որ ասենք 8-րդ դասարանի կամ 10-րդ դասարանի շարադրության մակարդակի են, այդպիսի գործեր դեռևս չեմ հանդիպել և շատ ուրախալի է։ Կան նոր անուններ, կան հին անուններ, որոնք նորովի ինչ-որ թեմաներ և գեղագիտություններ են ներառում։ Ներկայացված գործերի ներառյալ պոեզիայի թեման պատերազմն է։ 18-ից 50 և բարձր տարիք ունեցող ստեղծագործողներ են մասնակցում գրական մրցույթին։ Գիրքը կարևոր է, գրականությունը կարևոր է, հայոց լեզուն կարևոր է, այսօր դա արդեն շատ ակտուալ է, որտեղ տեսանք, թե հայոց լեզվի այդ քնությունները ընդունելության ինչ մակարդակի են, հայոց լեզուն նույնպես պիտի խրախուսվի։ Հուլիսի 30-ից օգոստոսի 1-ը գրքի Երևանյան 4-րդ փառատոնի կազմակերպիչները կոչ են անում մնալ մայրաքաղաքում, միանալ գրականասերներին ու դառնալ ժամանակի շունչը։ Էլեն Սարգսյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։